Արցախում զինծառայող նականապայթունային մահացու վիրավորում է ստացել։ Հրդեհն Այրիթի տարածքում։ Արմեն Աշոտյանն ու Մանե Թանդիլյանը Բաքվում կմասնակցեն Եվրանեստ խորհրդարանական վեհաժողովի կազմակերպած համաժողովին։ Ահազանգ է ստացվել ազգային ժողովի շենքում ռումբի տեղադրման մասին։ Վերսկսվել է Հայաստանում բնական գազի մատակարարումը։ Նայրիցիներն անժամկետ նստացույց են սկսում կառավարության առջև։ Փաստաբանների առաջիկա բողոքի ակցիային կմասնակցի 154 փաստաբան։ Արմավիրում վթարի է ենթարկվել մարդատար ավտոբուսը, վիրավոր անչափահասները հիվանդանոցում են։ Կառավարությունը 53 միլիոն դրամ հատկացրեց ազգային ժողովի շենքում վերանորոգման աշխատանքների համար։ Իսլամական պետության առաջնորդ Աբու Բաքր Ալ-Բաղդադին ողջ է ամերիկյան զինուժի հրամանատարի հայտարարությունը։ Տեխասում մոլեգնում է Հարվի փոթորիկը, Հյուստոնում ջրհեղեղներ են։